Հրատապ, գեներալ Մուրադովը Բաքվից Երևան դի էր բերում, Երևան 17 նոյեմբերի, Սպուտնիկ, հարավային ռազմական օկրուգի զորքերի հրամանատարի տեղակալ գեներալ լեյտենանտ Ռուստամ Մուրադովը այսօր երեկոյան Բաքվից կժամանի Երևան։ Ադրբեջանական իշխանամետ Սալիբեր պարբերականի տվյալներով նա իր հետ բերում է սահմանին տեղի ունեցած բախումների հետևանքով զոհված հայ զինվորականների դիերը։ Սպուտնիկ Արմենիայի տվյալներով ինքնաթիռում գերիներ չկան։ Աղբյուրը հայտնում է, որ Մուրադովը բանակցություններ կվարի կողմերի միջև զինված միջադեպերի կանխման մեխանիզմի մշակման շուրջ։ Խոսքը հայ-ադրբեջանական սահմանի մասին է, որը ռուս խաղաղապահների պատասխանատվության գոտուց դուրս է։ Հիշեցնենք, նոյեմբերի 16-ին ժամը 13:00-ի սահմանում ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները հերթական սադրանքն են նախաձեռնել Հայաստանի Հանրապետության արևելյան սահմանագոտու ուղությամբ գնդակոծության ենթարկելով հայկական դիրքերը։ Դրանից հետո տեղային մարտեր էին սկսվել։ Արեն Մկրտչյան։ Շնորհակալություն մեծարգով վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, շաբաթների առաջ հայտարարվեց Հայաստանի Հանրապետությունը նոր պղնձաձու լարան հիմնելու մասին, և այդ մասին հայտարարեց նաև ռուսական գեոպրոմայնինգ ընկերության տնօրենների խորհրդի նախագահ Ռոման Տրոցենկոն։ Սա ռազմավարական նշանակության և անչափ կարևոր նախագիծ է մեր երկրի համար։ Ես ցանկանում եմ իմանալ, ինչ տեղաշարժեր ունենք այս մասով, $2 միլիարդ ներդրման մասին էր խոսքը։ Հարցին կպատասխանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը, համեցեք պարոն Պապիկյան։ Շնորհակալ եմ։ Պարոն Կրչյան, իրականում շատ կարևոր նախագծի մասին եք խոսում, մենք բավականին ջանք ենք գործադրել այս ուղությամբ, գիտեք նաև, որ կառավարության ծրագրում մենք նաև քարոզարշավի ժամանակ քաղաքացիական պայմանագիր կուսակցության ծրագրում մենք նպատակ դրել էինք, որ Հայաստանի Հանրապետությունում բղնձի խտանյութ արտահանումը փոխարինել բղնձի ձուլմամբ, և այս ուղությամբ մենք երկար քննարկումներ ենք ունեցել, և մեր այս ուղերձը ներդրողների կողմից ճիշտ արձագանք է գտել, և ձեր կողմից նշված ընկերությունը, Geopromining ընկերությունների խումբը և նրա ղեկավարը Հայաստանի Հանրապետությունում բաժնամասեր ձեռք բերելուց հետո կառավարությունը որպես գործընկեր այս ծրագրի մաս են դարձրել, առաջարկել են դառնել ծրագրի մաս։ Մենք սիրով ընդունել ենք այս առաջարկը, և պիտի նշեմ, որ առաջիկայում նշմարվում է պրոցեսի ավելի երկարաժամկետ շղթան, այն է, Հայաստանի Հանրապետությունը պիտի նախաձեռնի էներգետիկ ռեսուրսների ներգրավում, խոսքը վերաբերում է նոր ատոմակայանի կամ ատոմակայանի նոր էներգաբլոկի ստեղծման, գործընկերները այս ուղությամբ արդեն աշխատանք են տարել Ռոսատոմ ընկերության հետ, նպատակ ունենք Հայաստանում թե գործող ատոմակայանի կյանքը երկարաձգելու և թե նոր ատոմակայան կառուցելու, և այս շղթան բերելու է նրան, որ մենք պղնձաձուլարան ունենալուց հետո կունենանք արդեն և ձուլված պղինձ և դրանից բխող նաև այլ արտադրական շղթա, այլ գործարաններ։ Արձագանք։ Որպես արձագանք ցանկանում եմ նշել, որ սա հայ-ռուսական հարաբերությունների, հայ-ռուսական տնտեսական հարաբերությունների լրիվ նոր մակարդակ է, և ծրագրերի կյանքի կոչումը փոխշահավետ է և անչափ կարևոր նաև Հայաստանի Հանրապետության համար։ Այո, դուք ճիշտ եք, սա Հայաստանի Հանրապետության կառավարության, Ռուսաստանի Դաշնության կառավարության և նաև գործարար ոլորտի համատեղ աշխատանքի արդյունքում կարող է միայն հաջողել, և դրա նախադրյալները կան։ Շնորհակալ եմ։ Պարոն վարչապետ, 2021 թվականի մայիսի 12-ից սկսած ադրբեջանական ուժերը ներխուժել են Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք, և դրա արդյունքում փաստացի օկուպացրել 41 կիլոմետր տարածք, 41 քառակուսի կիլոմետր տարածք։ Երեք նույնպես ադրբեջանական զինված ուժերը ագրեսիա են իրականացրել Հայաստանի Հանրապետության սահմանների նկատմամբ։ Հիմա խնդրում եմ, որպեսի մեկնաբանեք, թե ինչ իրավիճակ է մեր սահմաններում։ Շնորհակալություն։
Շնորհակալ եմ պարոն Ալեքսանյան հարցի համար։ Եվ թերևս ես հարցին ավելի լայն շրջանակով պատասխանեմ, քան դուք ձևակերպել եք։ 41 քառակուսի կիլոմետր տարածքի վերաբերյալ նախ ուզում եմ ասել, որ այդ թիվը չի ձևավորվել երեկվա կամ նախորդ օրվա գործողությունների արդյունքում կամ հետևանքով։ Երեկվա գործողությունների հետևանքով այս բալանսը որևէ ձևով չի փոխվել։ Այսինքն, մի շաբաթ առաջ էլ էր այդ 41 քառակուսի կիլոմետրը մայիսի 12-ից հետո ընկած ժամանակահատվածում եւ երեկվա գործողությամբ էլ է այդ նույնը։ Բայց ուզում եմ նաև ընդգծել, որ այնպես չի, որ այդ 41 քառակուսի կիլոմետրը ամբողջությամբ եւ լիարժեք վերահսկվում է Ադրբեջանի զինված ուժերի կողմից։ Նախկինում առի թեմ ունեցի ասելու, որ մայիսի 12-ից հետո տեղի ունեցած գործընթացի հետևանքով ըստ էության տարբեր հատվածներում Ադրբեջանի զինված ուժերի եւ մեր զինված ուժերի դիրքերը այսպես շախմատաձև դասավորված են, երբեմն մխրճված մեկը մյուսի մեջ անտրամաբանական ձևերով։ Բայց ուզում եմ նաև ընդգծել, նախկինում այս դահլիճում հարց ու պատասխան ժամանակ առիթ ունեցել եմ ասելու, բայց կարծում եմ մանավանդ հիմա շատ կարևոր է, որ մենք դաշտը լավ եւ ճիշտ պատկերացնենք։ Մայիսի 12-ից առաջ էլ շուրջ 40 եւ ավելի քառակուսի կիլոմետր տարածք Հայաստանի Հանրապետության եղել է Ադրբեջանի վերահսկողության ներքո։ Առաջին պատերազմի հետևանքներով կամ արդյունքներով։ Մենք այդ տարածքները կոնկրետ գիտենք, կոնկրետ տեղերով, կոնկրետ հատվածներով եւ այլն։ Պետք է ասել, որ առաջի պատերազմի արդյունքներով նաեւ սովետական Ադրբեջանի տարածքներ կան, որոնք գտնվել են սովետական Ադրբեջան, որոնք գտնվել են եւ գտնվում են Հայաստանի վերահսկողության ներքո։ Եվ ըստ էության այս հանգամանքների բերումով է, որ շատ կարևորվում է դեմարկացիայի եւ դելիմիտացիայի գործընթացը։ Որովհետեւ երբ որ ասվում է կամ Ադրբեջանի կողմից, կամ մեր կողմից, որ գիտեք, Ադրբեջանը մեր տարածքները օկուպացրել է, ինչը ճշմարտություն է, միջազգային հանրության ներկայացուցիչների միջին վիճակագրական ռեակցիան հետևյալն է, որ գիտեք, այո, այդպես է, բայց այնպես չի, որ այդտեղ միանշանակ բալանս կա։ Տարածքներ կան, որ ձեր վերահսկողության ներքո են, բայց պիտի չլինեն ձեր, չլինեին ձեր վերահսկողության ներքո, եթե դե յուրե հանգամանքները նկատի ունենանք, եւ կան տարածքներ, որոնք Ադրբեջանի վերահսկողության ներքո են, որոնք չպետք